Հայ Իրաքյան բարեկամական հարաբերությունների զարգացման հեռանկարները Ալեն Սիմոնյանը քննարկել է Իրաքի հանրապետության նախագահ Աբդալ Լատիֆ Ջամալ Ռաշիդի գլխավորած պատվիրակության հետ հանդիպմանը։ Պաշտոնական ընդունելությանը հաջորդած առանձնազրույցի ընթացքում ազգային ժողովի նախագահը եւ Իրաքի նախագահը մտքեր են փոխանակել երկու երկրների խորհրդարանների գործունեության նմանությունների, խորհրդարանում փոքրամասնությունների ներկայացվածության, տարածաշրջանում տևական խաղաղություն հաստատելու շուրջ։ Մենք մեր առանձնազրույցի ընթացքում մեծ դեր, մեծ նշանակություն տվեցինք հարևանների հետ հարաբերություններին, խաղաղ-համակեցությանը։ Ընդլայնված կազմով հանդիպմանը կողմերը խոսել են նաև բազմոլորտ շփումների ակտիվացման անհրաժեշտությունից։ Քաղաքական երկխոսության համատեքստում կարևորում եմ խորհրդարանական դիվանագիտության դերն ու նշանակությունը։ Վերջին տարիներին մեր երկու երկրների միջև զգալիորեն ակտիվացել են քաղաքական երկխոսությունները, որն ամուր հիմք են եւ երաշխիք բոլոր ոլորտներում միջպետական հարաբերությունների զարգացման ու ամրապնդման համար։ Ալեն Սիմոնյանը անդրադառնալով տարածաշրջանի անվտանգային խնդիրներին ընդգծել է Հայաստանի Հանրապետության նախաձեռնած խաղաղության խաչմերուկ նախագծի իրականացման կարևորությունը։ Վստահ եմ, որ այդ խաչմերուկի իրագործումը մեծ առավելություններ կբերի տնտեսական առումով մեր երկրներին։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հավելել է, որ նախագիծը տնտեսական ու կապուղիների զարգացման հնարավորություններ է տալիս, ինչպես Հարավկովկասյան տարածաշրջանի, այնպես էլ դրանից դուրս գտնվող երկրների համար։ Իրաքի նախագահը շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար կարևորել է Իրաքը մերձավոր արևելքի տարածաշրջանում որպես քաղաքականապես կայուն, տնտեսապես բարգավաճող, հարուստ պատմություն ունեցող երկիր։ Երկրի պատմության ու մշակույթի մեջ նա առանձնացրել է հայերի, հայ համայնքի դերը, շեշտելով, որ հայերը Իրաքում ժողովրդագրական պատկերի մաս են և մեծ դերակատարություն ունեն երկրի համար նշանակալի հարցերում։ Նախագահ Աբդ Ալ-Լատիֆ Ջամալ Ռաշիդը նշել է, որ այս այցի նպատակը փորձի փոխանակումն է ներդրումային քաղաքականության մանրամասներին ծանոթանալն ու գործընկերային կապերի ևս մեկ անգամ վերահաստատումը։ Հանդիպումը եզրափակվել է Իրաքի նախագահի գրառմամբ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվավոր հյուրերի գրքում։ Նա մասնավորապես գրել է. «Բոլորս լիահույս ենք, որ Իրաքի հարաբերությունները Հայաստանի հետ կամրապնդվեն ներառելով թե օրենսդրական և թե իրավական համագործակցությունը»։